Բարև ձեզ, եթերում հրապարակային շաբաթն եմ։ Շաբաթը ստացվեց բավականին հոգևոր։ Ամբողջ երկիրը զբաղված է վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումների քննարկմամբ, եկեղեցում պաշտպանողների եւ դատապարտողների բանակների է բաժանվել։ Իհարկե ուրախալի է, որ պաշտպանողների եւ եկեղեցու կողքին կանգնողների բանակը շատ ավելի ծանրակշիռ է, քան հակառակ կողմում գտնվողները։ Այս շաբաթվա ընթացքում մենք գրեթե ամեն օր առավոտյան արթնացանք եւ կարդացինք վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումները ուղղված եկեղեցուն։ Դրանք սկզբում շատ ավելի անընդունելի լեքսիկոնով էին, տգեղ նույնիսկ հայհոյախառն որակումներով, հետո մի քիչ ավելի փոխվեց խոսույթը, դարձավ ավելի պահանջատիրական, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ է հանդես գալիս երկրի առաջին դեմքը եւ կոչ է անում եկեղեցուն խոսել այն մասին, թե արդյոք կուսակրոնությունը պահպանված է եկեղեցում, արդյոք կաթողիկոսը զավակներ ունի եւ այլն եւ այլն։ Իհարկե բազմաթիվ առարկություններ, հակադարձումներ, քննադատություններ, դատապարտումի խոսքեր հնչեցին ուղղված նրան, որ դա քեզ չվերաբերող թեմա է, դու չես կարող դառնալ դատավոր եկեղեցու սպասավորների նկատմամբ, երկիրը բազում խնդիրներ ունի, որոնցով պետք է զբաղվի երկրի վարչապետը եւ եկեղեցի եւ պետություն տարանջատում գոյություն ունի մեր երկրում ըստ սահմանադրության, այնպես որ դա բոլորովին քո լիազորությունների շրջանակում չէ այդ թեման բարձրացնելը անգամ։ Բայց նաև մի կողմից կարող ենք արձանագրել, որ դա մի դրական ազդեցություն ունեցավ, մարդիկ սկսեցին ավելի շատ եկեղեցի այցելել, ավելի շատ հոգևոր արժեքներին դավանել, սկսեցին պաշտպանել հոգևորականներին, մի խոսքով կարծես թե հրահրվեց մի խոսակցություն, որը նաև ինչ-որտեղ կարող է դրական, մաքրեցնող, զտող ազդեցություն ունենալ մեր հասարակության համար, չես կարծում այդպես։ Շատ հետաքրքիր դիտարկում ես անում, իհարկե ես կարծում եմ, որ այն հրաձգությունը, որ առայժմ վիրտուալ տարածքում տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, ունի եւ իր բացասական եւ իր դրական կողմերը։ Բացասականն այն է, որ այն եւս մեկ կարմիր գիծ հատվեց մեր երկրում, թվում էր թե հոգևոր դասի նկատմամբ ակնածանքը, հարգանքը պետական պաշտոնյային ոչ հարիր լեքսիկոնը գոնե չպետք է տեղ ունենալ երկրում, բայց գիտենք, որ դիմացինը ոչ մի կարմիր գիծ չունի եւ նա հերթական անգամ իր ցինիզմով, իր հայհոյախառն բառապաշարով փորձեց ներքաշել նաև հոգևոր դասին այս հակամարտության մեջ։ Իհարկե եկեղեցին պատասխանեց բավականաչափ զուսպ, շատ-շատերը սպասում են, որ ավելի ագրեսիվ պատասխան կլինի, բայց կարծում եմ, որ դա մեր հոգևոր իշխանության որոշելիքն էր եւ դա էլ ունի իր բացատրությունը։ Ի վերջո, երբ որ որից է կոմբինացիա խաղարկում, այս Նիկոլը կոնկրետ կոմբինացիա է խաղարկում եւ ունի հաշվարկներ։ Եթե իրեն իր մեթոդաբանությամբ պատասխանում ես, ինքը դրանից միսու այրուն է ստանում։ Այսինքն ինքը դրանից նոր այրուն է ստանում։ Դավիթ Հանանյանը մի լավ նախադասություն էր ասել մեր հարցազրույցում, ասել է հոգևոր եկեղեցուց քաղաքական առաջնորդություն սпасելը արկածախնդրություն է։ Ես ճիշտն ասած համաձայն չեմ այնքան էլ, որտեղ երբ որ երկիրը ծանր վիճակում է, պետք է եկեղեցին գա առաջի մեր պատմության տարբեր հոլովույթներում ունեցել ենք նմանատիպ իրավիճակներ։ Այո, չենք բացառում եւ այսօր փաստ է, որ երկրի իշխանությունը զավթել է մի թափառախում, որոնք հայկական շահի հետ որից է կապ չունեն, հա լավ, ընդդիմությունը փորձեր արել է, ձախողվել է, չի ստացվել, ընդդիմության մեջ պառակտումը չափից դուրս շատ է, եւ ինչ անենք, լավ, ընդդիմությանը ինչքան ուզում եք քննադատեք, այս պահին ռեալ իրենց ներուժը այդքան է։ Կա հոգևոր իշխանություն իր կառույցով միակ ինստիտուցիոնալ օրգանիզմն է հազարամյակների պատմական հիշողությամբ, ինստիտուցիոնալ հիշողությամբ եւ անձամբ ես էլ որպես այդ եկեղեցու հետևորդ ես էլ սպասելիք ունեմ։ Ես մի անգամ ասել եմ, չէ, ես եթերում, որ ոչ ստանդարտ է քաղաքականություն, մենք ոչ ստանդարտ իրավիճակների մեջ ենք։ Դասական քաղաքական իրողություններ չեն, որ դասական իշխանություն ընդդիմություն խաղանք։ Հոգևոր դասի անմիջական անցած տարի հիշում եք, չէ, անցած տարի երբ որ պորտկաց երկիրը Կիրանցի ժամանակ,
հոգևոր դասի լիդերները ինչ է, սրբազաններն են, այո, գրեթե այո։ բոլոր թեմերի Եվ առաջնորդները վերջի բացի շրջանի մեկից ամենամեծ շարժումը հենց սրբազան աջակցեցին շարժումն է այդ եղել։ իրավիճակին, չէ, հետեւաբար այդպես ասել, որ քաղաքական առաջնորդությունը եկեղեցուն մի տվեք եւ իհարկե պետք է այս պահին տալ եւ մի բանաձև, որ էլի հին հայերի մոտ եղել է ու բազմաթիվ անգամներ այսպիսի ճգնաժամերից դուրս են եկել, դա աշխարհաժողովի բանաձևն է։ Հենց եկեղեցին այն միակ սուբյեկտն է, որ կարա կոչ անի, բոլորով հավաքվենք եկեղեցու պատերի ներսում, չգիտեմ, Էջմիածնում, Հանրապետության հրապարակում, երկու կաթողիկոսները, սրբազան դասը, այ քաղաքական բոլոր կուսակցությունները, ովքեր որ եկեղեցու կողքին են, հավաքվել ու միաբանված մենք որոշում կայացնենք։ Չսպասենք օրինակ 26 թվականի ընտրություններին, այ հիմա վերջիկտը կայացնենք, նզովեն կամ բանադրեն ու ասեն ռադեր եք, դուք այս երկրի հետ կապ չունեք։ Եվ գիտես, նաև ուրիշ հետևություն էլ կարելի է ամենից անել։ Երբ որ դու պետության շահերին չես կանգնում, դրա պետությունը փրկելու գործին չես լծվում, այո, գալիս է մի պահ, որ արդեն մտնում են քո անկողին, մտնում են ձեր անձնական կյանք, մտնում են ձեր տիրույթ։ Տեսեք, դուք պետությունը, եկեղեցին համարեց, որ պետության խնդիրները իր խնդիրները չեն, ինքը չի կարող դուրս գալ փողոց եւ պայքարել այս իշխանության դեմ, բայց այս իշխանությունը ինքը չունի այդպիսի սահմաններ, հա, ինքը արդեն անցել է բոլոր թույլատրելի սահմանները եւ հասել է արդեն այդ մարդկանց անձնական կյանքին եւ իր լծակներն օգտագործում է գաղտնի երևի նաեւ տեղեկությունները հավաքում, հրապարակում է, կոմպրոմանտները հավաքում, չկա բանկային գաղտնիքը իրանք օրենսդրորներ են վերացրել, չէ, եւ իրենց իրավունք են վերապահում որպես իշխանություն տոտալ վերահսկողություն իրականացնել, որ մենք կարող ենք եսի միշտ տեսանյութեր հրապարակել։ Միայն եկեղեցին էր, որ դեռ այս իշխանության ձեռը չէր հասել, թաթերը գցել էին, ճանկրտել էին, բայց չէր հասել։ Եվ դա խոսում է նաեւ նրա մասին, որ վտանգ են տեսնում եկեղեցուց, չես կարծում։ Գիտեք ինչ, մեր ազգային ինքնության ավանդական արժեքների պահպանման ամբողջ ծանրությունը հազարամյակներ եղել է եկեղեցու ուսերին։ Հենց եկեղեցի պատերի ներսում էլ դա պահպանված է։ Եթե խնդիր է դրված ջարդել ազգային ինքնությունը հայկականը, ուրեմն պետքա դու ոչնչացնես եկեղեցին, որպես այդպիսի։ Այն ինչ չեն արել մոնղոլ թաթարները, այժմ փորձում են անել Նիկո Ալենները։ Հա, սա է իրականությունը, այնպես որ ես կարծում եմ վիրտուալում դեռ կարծում եմ, ինչպես նկատեցիր ամեն դեպքում եկեղեցու պաշտպանների թիվը շատ ավելի շատ է, քան դրանց ճամբարում գործողներինը, կանցնեն գործողությունների, կանցնեն փողոցի վրա, հողի վրա գործողությունների, մեզ մնում է adekvat, նույնիսկ անհամարժեք պատասխան տալ, որ ազատվենք այս իրավիճակից։ Եվ հիմա էլ արդեն քաղաքակիրթ, բարեկիրթ լեքսիկոնների բանի ժամանակը չէ, հա, պետք է եկեղեցին ինքն էլ հասկանա, որ հաջորդը ավելի վատ է լինելու։ Իդեպ հենց այս շաբաթվա ընթացքում մենք տեսանք, որ երկու մարդ են գերի վերցրել տեղ համայնքից, այսինքն ոչ խաղաղության գործընթացն են կարողանում առաջ մղել, ոչ կարողանում են, այո, հարաբերություն հաստատել, ոչ կարողանում են այդ թշնամի պետությունների հետ գոնե մինիմալ համաձայնության գալ, որպեսզի հայ մարդուն իր հողից, իր տանդեմից, իր դաշտից չգերեվարեն տանեն Ադրբեջան։ Ես ուղղակի զարմացած եմ հենց այս երկու օրներ, եթե դու Թուրքիայի նախագահին շնորհավորում ես Կուրբան Բայրամի, ի՞նչն է քեզ խանգարում, մի հատ էլ Ալիևին այդ շնորհավորանքը ուղարկել է, ասենք ինչ տարբերություն ես դնում Թուրքիա ու Ադրբեջանցու միջև։ Անհատ այդ Կուրբան Բայրամը մենք գիտենք ինչ արյունառուստ տոնակատարություն է, որ ժամանակ քրիստոնյայի արյուն են հեղում որպես 90-ականներին, երբ որ շատ մեծ լարվածություն կար եւ բազմիցս ականատես եմ եղել Վրաստանի տարածքով անցնելիս մեր մեքենաներով մենք ուղղակի ականատես ենք լինում դեռ Վրաստանում ադրբեջանցիները ինչպիսի իրենց մինչև իրանք այրուն չտեսնեն չեն հանդարտվում, հա, այդ այդպիսի վայրենի ավանդույթի մասին։ Եվ գիտես, ես այս շաբաթվա ընթացքում մի քանի անգամ գրեցի, որ լավ չի, որ մենք բոլորս կարծես թե իր թելադրած օրակարգի մեջ ենք մտնում ու սկսում ենք քննարկել, հա, որ եկեղեցականն է կուսակրոն, որը ընտանիք ունի, որը երեխա ունի, որը չունի եւ այլն եւ այլն։ Բայց նաև մեր հասարակությունը ինչ որ գիտելիքների բավականին պակաս ունի, որը պետք է ինչ որ ձևով լրացնել, հա, խոսել նաև այդ թեկուզ կուսակրոնության թեման, հա, իրենք
շահարկում են այդ թեման, դրան մոտենում են մի կողմից, բայց այս շաբաթվա ընթացքում մեր հեղինակներից Լուսինե Պետրոսյանը շատ լավ ուսումնասիրություն է արել եւ ներկայացրել է, թե ինչ է կուսակրոնությունը։ Ուրեմն նախ ասենք, որ մեր կաթողիկոսները, վեհափառները կուսակրոն չեն եղել մինչեւ 5-րդ, 6-րդ դարերը։ Հիմնադիր հայրերը մեր Նրանք եկեղեցու ամուսնացյալ են եղել, երեխաներ են ունեցել, կուսակրոնությունը մտել է միջնադարում եւ միայն մի նպատակով, ոչ թե աստվածաբանական իմաստ է ունեցել, այլ նրա համար, որ կուսակրոն հոգևորականը զավակ չի ունեցել, չի թողել իր ունեցվածքը, չի ժառանգել իր զավակներին, այդ ժառանգություն ունեցվածքը մնացել է եկեղեցու տնօրինության տակ։ Ընդհանրապես դա է եղել իմաստը ուրեմն կուսակրոնության։ Եվ հետաքրքիր է, որ մեր Լուսինեն օրինակներ է գտել, հենց հիմա կա կուսակրոն հոգևորական Հունաստանում ծառայություն սպասավոր մեր հոգևորականներից, որը ժամանակին եղել է ոչ կուսակրոն, ունեցել է երեխաներ, հետո նորից դարձել է կուսակրոն եւ հիմա միանգամայն իրավունք ունի մասնակցելու կաթողիկոսի, եթե լինի կաթողիկոսի ընտրություններ, այսինքն նաեւ կաթողիկոս ընտրվել եւ ինքը օրինական ամուսնացյալ քահանա է եղել, ունեցել է զավակներ։ Այսինքն դա այդպիսի մի բացարձակ մի ապրես, սա եկեղեցու ներքին կանոնակարգ է եղել, միջնադարում գուցե այդպես է հրամայական եղել։ Գուցե սա հարց է, որ եկեղեցին էլ ինքը իր ներսում գնա ռեֆորմի, որովհետեւ նորից եմ ասում, որպես շարքային հավատացյալ ինձ համար կամ իմ վերաբերմունքը մեր հոգևոր դասի եկեղեցում դրանից ամենևին էլ չի փոխվում, հա։ Ուղղակի իշխանությունը գտել է այսպես ասած մի հատ թեզ, մտածում է, որ դրանով պետքա խոցելի դարձնի, դրանով պետքա ջարդի, խարխլի եկեղեցին։ Ես ասեմ ավելին, սրանց եթե այսպես թողնես, ի վերջո այս իշխանության տերերը նույն տեղից են վերահսկում process-ը։ Մենք ուկրաինիզացիայից որ խոսում ենք, ուկրաինական սցենարում նաև հավատքի նկատմամբ չէ հարձակում եղավ։ ՌՊՑ-ն դարձավ ՈՒՊՑ, նոր եկեղեցուն։ Ես թող իրականում այս կանխատեսումս թող չլինի, բայց Նիկոլին եթե այսպես շարունակես թողնես, օրինակ չարձագանքես եւ այլն, ինքը հաջորդ սցենարն ունի, ինքը տանելու է եկեղեցու պառակման, նոր եկեղեցու հիմնադրման։ Իսկ վստահ եմ, որ եթե նայում ենք, եթե իշխանական դասում հազարավոր այսպես ասած մանկլավիկներ կան, անողնաշար խխունջներ կան, որոնք զուտ պաշտոնի համար սրանց ենթարկվում են եւ սրանց կմահաճույքներ իրականացնում են, ապա եկեղեցում էլ ինքը կգտնի այնքան կարգավիճ արածներ կան։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը մի լավ միտք է ասել, ասում է ինքը ստացել է իր ԿՀ-ի սրտի նախագահը, Վճռաբեկ Դադանի սրտի նախագահ, ՍԴ սրտի նախագահ, հիմա ուզում է իր սրտի կաթողիկոս ունենալ ընդամենը, ասում է շատ բան մի ման եկեք։ Սնափառության մոլուցքով եւ իշխանատենչությունը սրան շատ բնորոշ է եւ իրեն պետքա որ դիմադրության ոչ մի օջախ Հայաստանում չլինի։ Բոլոր հեղինակավոր կառույցներ, չէ։ ԵՊՀ-ն դիմադրում էր, ի՞նչ է մնացել ԵՊՀ-ից, չէ։ Ոչ մի բան չի մնացել։ Ակադեմիան դիմադրում էր, ի՞նչ է մնացել ակադեմիայից, հա։ ՊՆ-ն դիմադրում էր, ինչ է մնացել ՊՆ-ից։ Բոլոր տարբեր մեթոդներով, բոլորին հերթով լրացնելով գնում է առաջ։ Պաշտպանվում էր այդ գիծը շարունակելը, հիմա արդեն անթակույց հարձակում է իրականացնում, բայց պետք է պաշտպանվել, պետք է դիմադրել, պետք է հակադարձել։ Նորից եմ ասում, ես սպասում եմ, որ վիրտուալից սրանք կանցնեն գործողությունների հողի վրա։ Ուրեմն պետքա պատրաստվել։ Եվ ընդ որում սա անում է մի մարդ, որը դրել է իր բոլոր խոստումները, իր ոչ մի ծրագիր չի կարողացել իրականացնել, իր բոլոր ասածները մնացել են որ իրեն համարում է եկեղեցու հետևորդ, ես մի հատ ուղղակի sense հերավար, հա, բանավեճի տեսանկյունից ասեմ, հələ մի հատ նայի 10 պատվիրանները, քո կենսակերպը, բղջախոհություն, որգրամոլություն, սպանություններ, շնություն եւ այլն, ամեն ինչը մեղքի մեջ թաթախված հիմա սրբի տեսա, սրբի լուսապսակով եկել մտնում է ասում, կաթողիկոս ասա դու երեխա ունես թե չէ, այ տղա գնա քո երեխաներին տեր եղիր, էլի խնդրում ենք քեզ ուղղակի հորդորում ենք։ Այո։ Եվ տես ոչ միայն եկեղեցու հանդեպ է այսպիսի վերաբերմունք եւ ըստ ամենայնի իրենք մտել են խոր քարոզարշավի մեջ եւ անընդհատ այդ իրենց կրթարշավի քայլերը տարբեր
ցանկացած քայլ իրենց գործողությունների հիմա պետք է նայել այդ նախընտրական տրամաբանության շրջանակներում, հա, հեչ որ չէ մի բան փաստ միայն հիշենք, ասենք Սյունիք է գնում արդեն 4-րդ անգամ վերջին 2 ամսվա ընթացքում, այնտեղ որտեղ թույլ է իր դիրքերը եւ փորձում է ամրացնել, ավելի շատ մարդկանց հետ հարաբերվել եւ այլն եւ այլն։ Եվ այս Ես շաբաթվա համամիտ չեմ ձեզ հետ, որ ինքը Սյունիքում իր դիրքերը թույլ է։ Գուցե 21 թվականին թույլ էր, բայց 21 թվականից հետո տեսնում ենք, թե ոնց ինքը ուղղակի կոտրեց այդ դիմադրության օջախները։ Համայնքապետեր էին, այսպես ասած, միասնական սպայկային եւ դիմադրում էին յուրաքանչյուր համայնքապետի առանձին բերեց մարդիկ կային, որոնք նույնիսկ հրապարակավ ներողություններ խնդրեցին։ Գիտես, համաձայն եմ, որ այդպես Սյունիքը նայենք աշխարհակահական տեսանկյունից։ Ինչքան սրանք հաճախ գնում են միտեղ, նշանակում է այդտեղ ուրեմն արդեն ամպեր են կուտակված։ Արցախել են, չէ՞։ Չէ, գիտես, 20 գուցե թվականներ ճիշտ օրում է, մեջ գնում։ որ պաշտոնյաների բան հետ կապված ինքը հասել է որոշակի հաջողությունների, բայց ես վստահ եմ, որ չի կարող Սյունեցին հիմա գոհ լինել այսօրվա վիճակից։ Հենց միայն այն, որ երկու գերի են տանում Արավուս գյուղից եւ մարդիկ դա լսում են, տեսնում են, որ իրենց հարևան գյուղում էսպիսի բան կարող է տեղի ունենալ։ Այդ անվտանգության ի վերջո պետության գլխավոր գործառույթը երկրի անվտանգությունն է։ Դասագրքային է, յուրաքանչյուր քաղաքացիական դասագրքում գրած է պետությունը ունի արտաքին երկու գործառույթ՝ անվտանգություն, միջպետական հարաբերություններ, անվտանգություն իսկապես, բայց Սյունեցին, օրինակ ինձ համար ցավոտ որոշում է կայացնում։ Ինքը բռնել է արտագաղթի ցուպը, որտեղ 20 թվականից հետո ամենանոսրացած մեր մարզը դա Սյունիքի մարզն է, իհարկե։ Դա լուրջ, շատ լուրջ մեզ համար մտահոգության առիթ է։ Բայց տես նաև ուրիշ բնագավառներում էլ են նաև քայլեր նկատվում, որոնք ուղղված են 2026 թվականի իրենց վերարտադրությանը, հա, պետք է դա մենք չժխտենք այդ փաստերը։ Օրինակ, փոխում է անսպասելիորեն ոստիկանապետ, հա։ Ոստիկանապետ, որը կարծես թե լավ, հնազանդ ծառայել է, ամեն ինչ արել է, հա, Սրբազան պայքարի դեմ դուրս եկավ, Բագրատ Սրբազանին վիրավորեց, ցույց տվեց, որ ինքը այս իշխանության գլխավոր պաշտպաններից է, այո, եւ այլն, թվում էր թե անսասան է Արամ Հովհաննիսյանի դիրքերը այս իշխանության պարագայում, բայց տեսակ որ մարդը ոչինչ է այս իշխանության պարագլխի համար, ինքը կարող է փոքրիկ մի հատ վրդովմունքով ու մի հատ պատճառով մարդուն հանել գցել փողոց ուղակի։ Չկա մի մարդ եւ իր ընտանիքից սկսած մինչեւ իշխանական բուրգը, որը կարող է երաշխավորված լինել, որ իր հետ նմանապես չեն վարվել։ Ուղղակի թող սա լինի հերթական դասը։ Ովքեր անմնացորդ ծառայում են Նիկոլի ռեժիմին, պետք է լավ հասկանան, որ իրենց հերթնել է գալու։ Առանց աչքը իսկ թարթելու, մի գրչի հարվածով դենա շպրտելու, ովքեր այդպես ասած կուրսք ծեծելով պահում են իշխանության, այսպես ասած, հենքը, իրանք պետք է լավ հասկանան, որ ուղղակի ասենց երբ պետք է օգտագործում է իրենց, երբ պետք չի դենը շպրտելու։ Դրա համար խիստ զարմանալի է, որ այդ Լոռվա մարզպետը այդպես անմիջապես ասենց ասած մեծ ոգևորությամբ եկավ ու ստանձնեց ոստիկանապետի պաշտոնը։ Լոռվա մարզպետը, ասեմ քեզ, այդ նախկին մարզպետը խճճված, մինչև այդ պաշտոնը ստանձնելը նա այդպես ասած ինքնաբորած իրեն հանձնարարել են, որ դու ես մեր տեխնացուն, գնա Վանաձորի ընտրություններին պատրաստվում էր Վանաձորի ընտրություններին, գիշերը եկավ, փոխվեց, եկավ ոստիկանապետ, վաղը մյուս օր ինքը կհայտնվի Եվ դա նաև գիտես ինչի մասն է խոսում, չկա որևէ ծրագիր, չկա որևէ պլանավորում, չկա որևէ տեսլական։ Դա լուրջ ծրագիր Արմինե ջան, ամեն ինչ քայքայել եւ քաոսի մեջ բոլորին անորոշության մեջ պահելը դա ծրագիր է։ Ես վստահ եմ, որ դա ծրագիր է, խորքային ծրագիր է, որն էլ այդ ծրագիրը շատ սպոնտան որոշումներ է կայացնում, էլի, պահի տակ, ասենք, զայրանում է, սրանանում է, պահի տակ որոշում է, որ ես մի քայլը պետք է անեմ։ Առաջին հայացքից դա հատուկ է արվում, չէ՞, օրինակ, եթե ցանկանում ես քայքայել համակարգ, դու պետք է այդ համակարգում բերես անորոշության մեծ աստիճան դնես։ Անկանխատեսելիության, անորոշության, հախուռն որոշումների, որ տեղեկատվական աղմուկների, տես, տեղեկատվության մասնագետ ես ու դու տեսնում ես, որ օրվա մեջ մենք այնքան մեծ ահռելի ծավալի տեղեկատվություն ենք սպառում, հիմնականում տեղեկատվական աղբ ենք կում տալիս, որ ուղղակի արդեն առողջ բջիջները գրեթե կորում են այս տեղեկատվական աղմուկի մեջ, հա, իսկ դա պլանավորված, նպատակաուղղված հանրային հանրության աչքում դա դրական է ազդում, հանրության վրա դա դրական է ազդում։ Ինքը հանրության վրա թքած ունի, քանի հանրությունը մոբիլիզացված չի։
քանի հանրության առանձին օղակներ տարանջատված են, ինքը իր ագրեսիվ փոքրամասնության մեջ մեծամասնություն է, որովհետև տեսեք, բոլոր հարցումները ցույց են տալիս, որ աննախադեպ նվազ վարկանիշ ունի, բայց ելի այդ նվազ վարկանիշով ինքը առաջինն է։ Այս իրավիճակը իրեն ձեռնտու է, քանի այս կողմում մենք գտնվողները վերջապես չհասկանանք, ինչպես դու լավ նշել ես, լեթարգիական քնից մի օր չզարթնենք ու չհասկանանք, որ ժողովուրդ այսպես այս իր օրակարգերը սպառելով, իրան пассив ռեակցիոն արձագանքելով մենք հեռուտեղ չենք կարող գնալ։ Մեր լրագրողներից մեկը լավ էր գրել, ասում է, ժողովուրդ արթնացեք, շուտ էսա մեր տներին է հասնում։ Դե հա զարթնի լավոն արեցինք էլի չհարտացանք, բայց ժողովրդական ցասումը ինքը վաղ թե ուշ լինելու է ու շատ դաժան է լինելու։ Չի կարելի ժողովրդի նուրբ զգացմունքների լարերի հետ այսպես խաղալ, ինչպես իրենք են անում։ Այո։ Եվ նաև կուզեի, որ այսօր մեզ լսողներին նաև մի մեսիջ էլ հա փոխանցենք, այսպես ասած, որ անկախ նրանից, որ այսպիսի տեղեկատվական աղմուկներ, այսպիսի հանրային պայքար, այսպիսի իմիտացիա, քարոզչություն եւ այլն, բայց միևնույն ժամանակ նաև իրենք շարունակում են պետական բյուջեն անվերահսկելիորեն ծախսել, ասեմ ձեզ, վոյաժների գնալ, ասեմ ձեզ ավելին, այս ամբողջ տեղեկատվական աղմուկի մեջ մոռացվեց, որ ինքը երբ որ ազգային ժողովում ներկայացնում է բյուջերի կատարողական 24 թվականի բյուջեն խայտառակ ձևի եւ թերակատարվել է, եւ ծախսային մասերով, եւ հավաքագրման մասերով, սրա մասին քար լռություն, ուղղակի հահահի հրհրալով բանանելով 50%-ով ավելացել է կենսամակարդակը, աննախադեպ աճ ենք արձանագրել, արդեն հոգնեցնում է մարդը իր մաշկի վրա, ռեալ ամեն օր դուրս է գալիս փողոց, տեսնում է փողոցներում չքավորություն, փողոցային առևտուր, մարդիկ մի կերպ իրենց գոյությունը քաշ են տալիս, հարկային տերրոր տոտալ բոլոր բնակավարներում։ Հետո ասում է ավելի լավ են ապրում, բայց դժգոհ են նրանից, որ ուզում, քանի որ ուզում են դրանից ավելի լավ ապրել։ Ավելի լավ են ապրում, ուղղակի դեռ չգիտեն, որ լավ են ապրում։ Իրա նմանը պետք է աչքերը բացի, ասի ժողովուրդ դու արդեն լավ ես, դու երջանիկ ես, չէ՞։ Եվ նայ, մենք ընդհանրապես նայել ենք վերջի 2 ամսվա ընթացքում, թե Երևանի քաղաքապետարանից ինչ գործողումներ են մեկնել ու ովքեր են մեկնել։ Դա մի խայտառակ բան է։ Ամառային հանգստի սեզոնը սկսված է։ Ուրեմն գնում են միայն ամենաբարեկեցիկ եւ ամենահանգստյան քաղաքներ։ Միայն թվարկեմ. Լիոն, Մադրիդ, Բարսել, Փարիզ, Լոնդոն։ Դու հասկանում ես Երևանի քաղաքապետարանը ինչ պետք է սովորի Լոնդոնից, որի հետ ոչ մի ընդհանրություն մենք չունենք։ Ոչ մի փորձ չի կարող այնտեղից։ Էլ չեմ ասում, որ այս տեղեկատվական դարում ինչ պետք է որ դու անձամբ վեր կենաս, թռնես գնաս ասնես Լոնդոն, որ այդ փորձը չէ, ամառային հանգստի սեզոնը, մեկ է նախատոնական սուրբ ծննդյան տոների ժամանակ, մեկ է ամանորյա շոփինգի ժամանակ իրենք հանկարծ գնում են վոյաժների։ Դե սա պետք է իհարկե մեր ժողովրդին ավելի բաց մատուցել, ավելի շատ խոսել դրա մասին։ Եվ պարզա որ այս գործողումները պետք է վճարեն երևանցիները իրենց գրպանից, կարմիր գծերի, գույքահարկի, այո, տրանսպորտի վճարի եւ այլ բոլոր ձևերով։ Այո։ Մի խոսքով ոչ մի լավ բան, ուրախալի բան չունենք մենք այսօր մեզ լսողներին փոխանցելու միայն նրանից, որ այս վիճակը օրեցօր ավելի օրհասական է դառնում եւ ավելի հրամայական է դառնում վիճակը փոխելու անհրաժեշտությունը եւ պետք է դա բոլորը գիտակցեն եւ այդպես տանը նստած ասելով որ դա ինձ չի վերաբերվում լավ թող կաթողիկոսին հայոյի Ռոբերտ Քոչարյանին հայոյի Պողոսին Պետրոսին եւ այլն դա ինձ չի վերաբերվում ինչքան էլ վիճակը վատ է ներքուստ վստահ եմ որ այս շաբաթվա ընթացքում եւս մի քանի հազար հոգի համոզվեցին որ սրանց հետ չկա ճանապարհ անցնելու ինչքան այս վստահությունը մարդկանց մոտ շատանա, ինչքան մենք հավաքական առումով համախմբենք շատանանք, այնքան իրենք ավելի քիչ են լինելու, այնպես որ արի լիահույս մնանք, որ սրանք ինչ անում են, արդեն բումերանգը հակառակն է ֆռռում, այլ չկա, իրենց բոլոր գործիքակազմերը սպառված են, այս աղմուկը նորից հիշել, որ այս ինչ մեկը կաշառակեր էր, նախկիներին հիշեցնելը, հոգևորի վրա հարձակումները, իրանք աստիճանաբար իրականում արդյունք չեն տալիս, եւ այս կողմը կշեռքի նժարը թեքվում է դեպի առողջ ռացիոնալ ազգայինով, հավատքով, հայրենիքով ապրող մարդկանց։ Այո, եւ այս ամեն ինչը խոսում է նրա մասին, որ վերջը հեռու չի իրենց։ Սպասենք եւ հուսանք։ Այո։ Այսօր այսքանը, կհանդիպենք։